Jan Jezus Chrystus z Ojca Świętego. Niech nie wiemy, co on już Bóg ma kiedyś odmieć. Król rozgów. Ojc Chrystus i Chacika życzymy. Oni bardzo na kanzu Król darował. Pańskie niezłość, Jezusie, ale działamy my z ludźmi, a rozumiem Chrystusie, a ludźmi. My nie wiemy, a ludźmi dziękowali. My pochwalu z kolochy na Narwegie. I śpiesza wielki rebel. My chwalu, my chwalicie. Chrystus. Na kolumny nie ma za tych chacicy. Aż do ludziom też. A bożki z jaki na zewnątrz. Paci ja ser z tipec garaszkarz. Bożmy ke czysty pewnie. Paci ja sinicz. Jed polur tarło pan chyle, mi szkane się zory dele. Ja ser tam idzie zory. A spać już ma wolniki, ja syle chory czarnaczynik. Ja halucjanki mam ci na badach. A skianki, halucjanki. A więc, że mieć mówisz, ma. Jezu, bez hamar. Kam halucjanki, ty mi leka, kam sak ty mi leka. Im hamar, czy idę mu, im hamar, sa jedę za jaka jaczka. Եթե մեր հավատքը հավերժության վրա չէ, մենք անիմաստ մարդիկ ենք։ Ես մի հատ դեպք եմ ուզում պատմել, որ կատարվել է հայոց ազգի մեջ։ Ռոմեացիները շատ դաշան մարդիկ են աշխարհում, ամենասարսափելի զինվորները նրանք են եղել։ Անգուծից անգուծ է դարել։ Եվ նրանց պատերազմ եսպես է կար, որ միտեր նավեր իջել է, նավերը պարել են, որ միշտ անպայման հաղթել։ Եվ գալիս է մի հայկական գյուղ, որպես քրիստոնյա ժողովուրդ, ուզում եմ բոլորին սրի քաշել։ Եվ որ ժողովրդին շարում են, որ սրի քաշեն, այդ զինվորները տեսում են, որ ովոր սուրը մոտի կազմեմ ձները կտրելու, ոչ մեկը չի վախենում վիզը, որոր վիզը երկարացնեն դրիսում։ Այս զինվորներից մի քանիս ասում են, մենք այսպիսի քաջ մարդիկ չենք տեսել, որ հոշար կամքով գործում են, դրանք հավիտյանության են այդ այդ բանը դեղ չի կացվացված։ Երբ որ առաջին է մորդվում ա, դիմանցի սարելա կաննած Հիսուսի մոտ առայլ։ Մենք հավատում ենք, որ մահից է լոգյանքը։ Ես համոզված եմ շատերը չեր համատում։ Ես խոր համոզված եմ տրանքը։ Ու հավատում էր ասում, նետերավոտում ես ինձ ասաց, ասեց պավել, ես չեմ հավատում, որ հավատացյաները հավատում են հավիճան կյանքի, երի դյուր չես հավատում, բանի կարուզ ուրեմ, սրտանց հավատում ես, ասում են, եթե սրտանց հավատաց հավիճան կյանքի, դու մահը ես 49 տարիա լացում եմ, որ ես մեղքի մարմիս պրծենք է։ Հիմի աստված եմ մահատալի, որ ես պրծենք տարաց։ Հիմի ինդի լավություն անում, թե վատություն անում։ Հարս եմ տարի լավություն անում, թե վատություն անում։
Եթե իմանալ իսկական քրիստոնեական մահը պարգևը։ Դրամար մեկին կցում են խարույկի մեջ, խարույկի մեջ մահանումա ու Քրիստոսի են ձուրումա պավիթյան։ Եվ գորումա խարույկի մեջից, եթե մահը սայա ինչ հաջերի է, մենք իսկապես խորը չենք հավատում հարության կինքի, դրամար կարչած ենք ես պիրծի կինքի, դրամար վախենում ենք ես նարձ, ես երեկ թավում էի, եղբար ներս մեկներ մացել։ Միատ ես իմ կորոց ենց մարդեր, կատերասը կաշտսեք չէ եկել են ուշ, հենց էր խոսում համարձակ, հենց կաջ էր խոսում, ես ապշել է նրա կարությանը, մայն համար զրոշանանություններ, դեմ ուզի կանավատ էր, անավաշվատ էր, բայց մահը, մահը, մերնեմ հայրին կյան մանասը մորդ, ես դիմցեց մորդ, եղբանեք մենք եթե Քրիստոսի հարույթյանը չենք հավատում, մենք անհավատում։ Նա մերլելա, որ մենք ապրենք հավատյան։ Մի օր չէ, տասուր չէ, միլիոն տարի չէ, միլիարդ տարի չէ, տրիլիոն չի, նոնիլիոն չի, դիլիոն չի, հետիլիոն չի, Վեցարութ աստութը ճանապարը պակերանում նկրած ենք հանեք, Վեցարութ աստութ։ Հակի պատուչ, ուտան կերտում, կինը ինչքան խավար էր, մայր ինչքան խավար էր, իմանուա, որ կինը ջրով գտվել է, բայց ինքը ջրով գտվել է, ուղղված եղբար է, ասպայդ համ գրուսը շնավոր է մելի, այդ համ գրուսը շնավոր է մելի ապատերած, վերջ է կանիս աշնավոր բախարմա հիպամանդիրի է, փոքր աղջիկ ունես ենց ունես հացով ավոտվան, իշի դիման, ավոզի շամանակ տերեցության տալի, որ իրա հորը և կամանդիրին գրակեցի ներա։ Հանում մամայն ասմանը, մամայն ասատոն չէ թա։ Երիցներ սպանիտ է։ Վերջացը, դենց գրի, դենց գրի, այդ Եվ որ լուրը կարիսա, որ կամանդիրները մերը, ամուսինները մերը, այդ աղջիկը նորիս տարելած, տերեցության տարի ասմա, Հիսուսը ձերը պրված եմ իր գրացին։
Din kanel bakı tarvel. Din kanel bakı tarvel. Temel edeyim. Կամքով գրված է ով Երեմիա 3:30 իր կամքով ոչ մեկին ներուժում չի դրել եւ ոչ մեկին չի դարձել մեզ մեր չարությունները մեզ պատահած բաների մեջ ինք արդարա աստված որ մենք հարության Ես իմ կյանքում եղել եմ մի պահ, մանկական ծառայության ժամանակ երկուսս դեր չէի վերցնում։ Ինձ շատ դժվարացին վերջը։ Հիմա վերել եմ մի չոչ մարկոմի և ինչ է մարդի մոտ, ինքը դիքնում, վախասում, ես էլ վախելուց, ներնելուց, վախելուց, ես չոչերս թողումա ապարը, ձերներով պարում է բերի տողոտ է մասանդիները։ Եկե լասնեմ այլ արխում, իներվել է մեր մենքում է Հիսուսի համարում, եվ որ սրտանց որոշեցի, մեկ ամերնել է, հարում տարեք որ ես սրտանց որոշեցի Հիսուսի համար մերն է, հետո է վերացվում, ես որը չմիջապես, եղբաներ գույս, մենք կան պտի խավատանք, որ ամահ ենք հավիթյան, Հիստոս ասել է, ով ինձ խավատում է, որ ես եմ հարություն կյանքը, նա հավիթյան չի մերն է, ես պոստն եմ մեր այդ կանում, ես մի քանի կիլոմիս եմ կանում, ես մի հատ երկոր անակում ծարայում է նամակ եմ կրմիրան, որսի ոչ մի կեք արդանուր չի մարան չէ, ուզում եմ ասել մի պրիսյան, գրեցի, եղբար ճան մի կիտ է իրակ կիլո է կաշ հանգար չմի կողորը նելասնես, հետ եմ իչ կարտան, իչ կարտան, մի քանի կիլո ոսորմակ եկ կիլո միս նիչավոր հողմիս, ասեն, դու վերջ ես կան կիլո միս ես չէ, միսը դու մորդեն, դու սպանեն, դու չերտեն, ես խնդրեմ կետարդում է 44 դու մեզ մահվան մեջ դրեցի, որ դրելու ոչխարի պես արեցի, բայց մենք կոխոսքերիր, դու չեկան կողդերը չանդեցի, այս կական ավադացյալ սայա, որ մահը իր համար շանադրջումի։ Ես մակայես կա գիրկ, շատերը կարող կարծացած են, ընդեղ մի հատ հետաքիր դեմ կարերած, դե հրյաները խոզիմիշ չեն, Եհովան ասում է մար, այդ թակավորը որդեղ կերիր է դրանք, ստիպմ է խոզիմիս ուտեղ, որ հրաժարում է այդ թակոր
Հայիս 7 տղամի, 7 տղիններ հրդեր ժարումիկի մոր աչկի արջել ժարումիկի մեր ժարիպատերի երխանին։ Ես հետպիսի բան չէի արդացել, արդացի ապշիցի։ Եվ որ կալիս են թեմերը կտրեն, ոտերը կտրեն, տրեն ժարումիկի մեջ, են տղամիրի հավատք ասմ էր Եհովայի համար է ստեղցված, թո Եհովայի համար է որդվեն աստեղ։ Նրանք հավատում են հարության կյանքին, նրանք ես լեշի կյանքին չէ։ Մենք կամ նրանք տիավատան, կամ նրանք տիավատան։ Հավատը սա է, ովքեր մարմի հետ առևտուր են անում, նրանք երկի մենք եկել ենք, մեր բանավոր պաշտոնը որ ձեր մարմիները կենթանի զոր ընծայեն աստծուն, այդպես ասում աստված, ոնց ասում աստված, պետք այդպես էլ, հավատալ ու խորալ է, մեր աստված շուրվա, մեր աստված ինքնամորդվել որոր մարդության, հայ կլի, եզի կլի, թուր կլի, ինչ հասկանի, բոլորի համար մեկը որդվել ավ, բոլորի համար որդվել ավ, հնդեղել երբան է կուրել, 4,000 համատացյալ նրանք են են բող, նրանց ավարդներ են տանուսով, մեր աստված, կարան նույն վարկյանի, մի վարկյան անգամ շատ է խաղողություն գծել, բայց աստված տեսել է, ուզում եմ ծույս տալ։ Կոմունիստների ժամանակ մեր ազգը շատ հետ գնաց։ Անգամ հավատացյալներին մորթում էին կոմունիստների ժամանակ, բանտեր էին ստում, սպանում էին, որդեք լենինչ ես խանում։ Այդ պարաբանները ապել է մեր եղբաները, մորդվել է, սպանվել է, այդ համարդը պահել են եկ ուղացել է մեզ։ Անավատություն է խորը նտավ հայոց աշարի մեջ։ Դրամար աստված ծույթվեցին, 88 միջեր երկարշարժը 1000 անդամ ասել, բայց 88 միջեր 24 և 6 տարվա մեջ 1500 տարավ 20,000 աստված նեղությունով, պատերազմով, տարբեր վիրուսներով ուսումավոր երկագնդի մարդիկ ապաշխարել, առաջինը հայել, որդև հայը առաջին անդունեք բայց հրացել ակորուսներ ժամանակ և հրանալը գնալով շատացել։ Ես ասել ձեզ, Հայաստանում մի տողոս հավացել, էլ մի տողոսը հարցա, սուրպ է, թե անսուրպ է։ Մի տողոս, 99 տողոս, ես 48 տարի Հայաստանի համար է բոլոր տերիտորան ես եղերա կարոզել եմ կապանում, ընձի հարցրել է Հիսուսը բանաստեղծա, թե դերասա։ Հայ ասկը չի մանում Հիսուսնովը։ Սիսյանիս բրնաս մին չես տեղանակեր, վարանում չեր հացվում։ Եդ ամբոշ կերիտորային 4 ուգի ավոտացել։ Նասըց անանով կարապաշը։ Լենականը կան է ազար ժողովրդը։ Հա։ Հառազար կա։ Հազար ավատացյալ չկա, մի տոգուս։ Հազար ավատացյալ չկա։
չի։ Եկ հան բանքեր կան, եսի միջեր կան, բայց կան տոքոս նարովեցան մի տոքոս, մի տոքոս ազար անդամ չունեն։ Եպես ադեջ, դա որիք է։ Ասպած սիրում ա մարդին, ասպած ուզում ա մարդը պաշխարին։ Ինչու ամար ասպած մարդին կարգոցել տվեց, այլ գյուլել չտվեց, որ խպենք հարը մինչ է մերները զղջան։ Ինչու ջրեղերը, դու պատկերասում եք, ես լսել եմ, չին դեմ որդից եմ լսել, բայց չեմ եմ կարծացե, 41 միլիարդ մարդ այլ է երկրակի վրա Ոսիչ պրոբլեմ, նյատ հարստանց։
չէ մարդ։ Ինչ չվախ է։ Իմ սուրգիր գրողները կերտվել է, մորդվել է, խաչվել է, Պետրոսի որտարում է խաչել, ասմ են ձիկրխիրը խաչել, ես աշրան չկարես նոսիպես։ Մեր կյանքը, հարության կյանքը, այս հարությունը, որ մտնի մեր ոգում ենչ, մենք ոչ եմ լացենք մեր երեխինա, որպես մարդ կանացենք, որ ողպան, բայց չմտի խրագարվենք, չմտի ուսատվենք, չմտի վախենանք ոչ մի բանից։ Եվ այդ եղբարը, որ պատմեցին մարդուն, գիտեք ինչ է արել։ Այդ բանը, որ գցնես սնեարը, ինք ամբողջ մարդով գիրա սնեարը դիլ է, որ մյուսներին։ Մարդով գիրա սնեարը դիլ է։ Այսպիսի հավատ ունեցող մարդիկ կանաշկարը, մեր օրերում։ Հսոր հավատում ենք, մեր հավատքը մեր Քրիստոսի վրայա, որ նա հարություն առավ, ասեց, հարության կյանքը, ես կյանքին մի առատացենք, ես կյանքը, ես որկան առաջկանք, մեկա ձեր ամարուս մերվեր մենք թե չէ, են իչ տարբերություն, մի ակնթարդի, առաջակ են տարտում են մերը, թե վերջակ են տարտում են մերը, մեկ այսկյակ են հավիթյան չան։ Ես ուզեմ, որ ես հավատքով ապրեք, ես հավատքով կայլեք, ես հավատքը ձեզ կկտրի երկապետից, բայց որպես մարդ միացել է մեծ ողբ են կարել։ Սուրե պավիշները իրանդրել մողը։ Մենք են ենք ողբ, բայց չենք ուրսան։ Մենք են ենք ողբ, բայց մեր հավատքը հարության կյանքի չենք ուրսան։ Ասկանմեր ինչ են ասան։ Մենք որպես մարդ, ինչպես Դավիթ իրավորդին ո գերը բերան հացում էր ասներ, երանի ես էլ էի նշել էի մորդիս, ծնող ավեր չէ, բայց Դավիթը իր հավատը չգործերեց, իր ուղվավ եկավ ահտիմանեց իրա, նա խորանգան, նա ողխու իրա գորդանար, բայց խորանգան ասում, մենք որպես խվատացյան մարդիկ, մենք դիտի ողպանք մեր ժողորդի համար, լացող հետ լացեք, լողացով հետ լողացեք, բայց մեր հավատքը պտի պահենք, մենք այն մարդիկ ենք, մենք այն ժողորդ ենք, ինչպես գրիշ Եղբարս ասեց, որտեղ սխալ են զղճալից, ես իմ աղոտներ այսպես եմ ապարել, զղճում եմ, որտեղ ես ցավացրել, Եվ խնդրեմ ներին իմ ազգի մեղքը, որտեղ քեզ դառնացրել է, քեզ խաչել է, քեզ տանջել է, քեզ առավարել է, քո խոսքը մեկտի է գցել, ներին ես, դու զղճացողին լսում ես, դու զղճացողին ընդունում ես, դու համարելին չես առավարում, աստված է զորա, ոչ մեկին չի առավանում, նա հզորը սիրով ահազնով, սիրով, նրավար ինչ հրաշալի խոսկարդրած, ասինքը ճանչնարը Քրիստոսի սերը, որ գիտության կերասանցլա, որ լեցվի աստով ամեն միջում, աստված, իրենից ոչինչ չի պահում իրեն, ամեն ինչ պահում,
մամ։ Մերած մարդկանց մեղքի մեջ մերածներից։ Եթե դու չկամենայիր կենթանացնել, ես մերած էլ կմնայի։ Դու իմ կողքո անցար, ես չշամի եմ քեզի, դու ինձ ապրեցի։ Այո, ես չշամի եմ քեզ, դու ինձ սիրեցի։ Ես անարգում էի քեզ, դու մորթվեցիր իմ դեմը։ Ես խորը հուզված եմ, նա սիրելուց մեռա մեր դեմը։ Սերը հաղթեց իրան, եւ մի դեպ է գրված ամենից։ Պողոսը գրված, Աստուծո սերը ստիպում է մեզ, որ մենք մեռնենք Քրիստոս ամեն։ Աստուծո սերը ստիպում։ Այդ սերը իրեն ստիպեց եկավ աշխարհ մեռնելու, այդ սերը պետք է մտնի մեր մեջ, մեզ էլ ստիպի մենք էլ մեռնելու իր համար։ Առավոտին իսկ մա հասկացա, ինչ որ չէ։ Ես խորը համոզված եմ, որ եթե հանրության կյանքի խորը հավատանք, դրա համար ասում եմ, ով սրտով հավատա, որ Քրիստոս մերն է հանրություն առածա, եւ բերնով Քրիստոսի նան պայման փրկվելու է։ Եւ մեր շատ հոգիներ, որ պատերազմի ձգել է, հենցերի որ թաղում էին, այդ եղբորը, եղբորը որդին է, եղբոր որդին։ Ասել են դեղ հիմար կա, միատ դեղ տարա, դեղ տարում ու համբյոշկ է, դպում է 20 քանի հոգին ամբոզում է, մի քանի հոգի է, իրավորդը, նրան կտորներ ամչ, կտորներ չէ։ Երեք ես մի 18 տարեկան երի մասարվորդ թաղում էր նորից, մոտիկացա հորը մխիթար թակ տղել է դեղ, դեղ ամչ։ Շրոկար է աստված կիզա, որի տրում դիրակի բաշկ առաշտը, բայց ինչ արել է ծրով է, որոնք ոտն է բերում տարում, ձեմ է բերում տարում, թյուն է միշտ է բերում տարում, սամ ողղ պամեն ասկի համարը։ Մենք չենք կարաչ ողղանք է չվորդի համար մենք չեն կարաչ ողբալ մեր ժողորդի համար, մենք պտի ողբանք։ Եվ մի հատ հետաքիր հայտություն եմ ուզում ասնել։ Մեր գյուղում ամեն օր կրկրի սուտ կա, աղոտ կա, ամենքին կես ժամ բաժանել ենք, որ ամեն կես ժամը ռիմ աղոտ կետա, ռիմ աղոտ կետա։ Եվ ամեն երկու հավաքնենք աղոտ կետա։ Միար կրիկ ունենք տեսիք հատերան։ Ասի մամիկոն էր կրիկ կիսկոր էր ես մասին։ Այդ կրիկը մեկել աղոտք է, մեծ աղոտք է, նա շատ սորավոր աղոտք, հարցում, ով, խարվել իրա, ավաղաղ մարցկաններ, մոտ երկու ժամ աղոտք էր։ Ուրեմս էդ աղոտքից հետո մեկել էդ կրիկը վերկացավ, արցուկեր աշկերին ասեց, պապի եղբար, տեսիք էր տեսել։ Ինքը դենում էր շատ դեպքեր է վրա, որ փորձեր ենք շատ ճիշտ է վերը։ Ասես մի հատ սինամա հավք տեսա, գիտեք չէ, որ սես պետումները ոչ իր կարը։ Ասում են շատ մեծ է սինամա հարկը, ոնց որ երկակնի մեծ մասը իրա պետումների տակը մեջ։ Ասում են, այդ դրա պետումները մեկ-մեկ քաշեցին, եվ ինքը նայեց, որ Փետուր չկա մի հատ հետևը, կծկվավ փախավ, դառավ աղվես, մտավ մի հատ ծակը։ Ես մտածեցի մեր մասին, ասի Գրիգյան, կարողա մենք այնքան ենք հարկացել մեր Փետուրներ մի քաշ, ասես չէ պատերի համար, դա Էրդողանի Ալիևի մասին է, որ նրանց Փետուրները քաշելու է Աստված, և նրանք վախեց փախնել են Աստված խոսում։
Ласка, нали спайка. Ще. Ама и много.